Կողմ եք, որ արհեստական բանականության նախարարություն ստեղծվի։ Էդի ո՞րն է բալես։ Արհեստական բանականություն։ Այսինքն։ Գիտեք ինչ է։ Դե հիմա օրինակ որ արհեստական բանականությունով նկարներ, վիդեոներ են սարքում։ Բալես։ Չեք տեսել դա։ Կեղծավորներն են նրանից հեռու։ Ես մեծ մարդ եմ, կարող է աչքերս փակեմ, բերանս մտար բացեմ։ Թող հայրենասիրություն իրանց մեջ սերմանեն, Հայաստան չկորցնեն։ Չեմ կարող ասեմ։ Կցանկանաք, որ նման։ Եթե ինչ-որ նորմալ ծրագրեր օգտագործեն ու, ասենք, չլինի նենց բաներ, որը վատ բաներ սովորացնում երեխաներին, միանշանակ, ինչի՞ չէ, եթե ծառայում է լավ բանի համար, կողմ եմ։ Ոչ։ Տարօրինակ եմ համարում։ Այո, կողմ։ Դե ավելի կընդլայնվի էլի բոլոր ոլորտները, ավելի արագ առաջ կգնա։ Չէ։ Շատ են բթանում մարդիկ, շատ։ Օրինակ իմ երեխեքները սարքելում եմ այդ ChatGPT եւ այլնից օգտվել, քիչ աշխատացնեն ուղեղները։ Այո։ Կվերահսկվի ինչ որ տվյալների ճշտությունը։ Ես բազմից ուսուցչուհի եմ, օգտվում եմ, որոշակի ճշտումներ պետք է արվի, ուղղումներ պետք է արվի։ Այո։ Կողմ եք, որ արհեստական բանականության նախարարություն ստեղծվի։ Թող ստեղծվի։ Նախարարություն չէ, բայց նման կազմակերպություն թող լինի։ Բայց նախարարություն է ստեղծվելու։ Ինչ ասեմ, աբսուրդի երկրում ենք։ Ոչ, չեմ ուզում։ Մեր հայ ազգին դա չի, պետք չի։ Չէ։ Իհարկե ոչ։ Իսկ ինչու ստեղծվի։ Մի հոգի էլ ուրիշ նախարարություն է ստեղծում, չասեմ ինչ։ Նորմալ է։ Բարձրագույն տեխնոլոգիաների նախարարությունը արդեն գոյություն ունի եւ կարելի է ինտեգրել եւ ավելորդ վարչական ծախս չիրականացնել։